Խաղացեք Ռենոարկանա եւ 10 միլիոն դրամ։ Վիվարոյ դեպոզիտիվ ակցիան վերադառնում է։ Խաղացեք հաճույքի համար։ Սառուցը։ Սառուց կամպի խերն է։ Բաղոցա ո՞նց ես, ո՞նց ես։ Սաղ քաղաք է սա։ Որ քաղաքապետան էլ ասում է, ասում է նա ուղ ավազել է ցածը։ Ապան նկար էլ, հա? Դե հրախոս բանկա ուրը հարազատերից մարդուկ կա տղեր հարազատերից մարդուկ կա որտեմ հրախոս բանկա չկորի էլի Իրեք վիրավորա, չէ՞։ Չեմ ասում, ես էլ տրանսպորտը կարելի է։
Սահա դաշտա։ Չգիտենք էլ է։